Adobe Photoshop-ում Muse Selection գործիքների ենթախումբը գտնվում է Lasso Tool-ի ենթախումբում և դրանք են Lasso Tool-ը, Polygon Lasso Tool-ը և Magnetic Lasso Tool-ը։ Այստեղ Magnetic Lasso Tool-ը տարբերվում է այս վերևի երկու Lasso Tool-ներից նրանով, որ նրա հիմքում ընկած է մի ալգորիթմ, որը ցույց է տալիս մագնիսի նման գտնել տարբեր գույների, պիքսելների եզրերը և կատարել ավտոմատ սելեկշն։ Այժմ եկեք տեսնենք, թե ինչպես է աշխատում այս գործիքներից յուրաքանչյուրը։ Եթե մենք ընտրենք Lasso Tool-ը և նայենք մեր option bar-ին, ապա մենք այստեղ նորից կարող ենք տեսնել Feather հատկությունը, որը հնարավորություն է տալիս եզրագծերը անել թափանցիկ համապատասխան տալով մետություն այդ եզրագծերից դեպի ներս և դուրս, կա anti-aliasը, որը թույլ է տալիս կցել այդ պիքսելներին և ավելի ճշգրիտ selection-ներ անել, և այստեղ մենք տեսնում ենք 4 հնարավորությունը, որը ունեին նաև marker tool-երը, այսինքն մենք կարող ենք անել new selection, add to selection, subtract from selection և intersect with selection. Եթե մենք անում ենք new selection, ապա մենք ստանում ենք նոր selection, ասենք մենք հիմա կատարեն։ Եթե մենք անում ենք add to selection, մենք կարող ենք մի selection-ը միացնել մյուսին, subtract-ով, այսկան սեղմելով alt-ը, որը ակտիվացնում է այդ օպցիան, մենք կարող ենք հանել այդ selection-ը, ինչպես դուք հիմա տեսնում եք։ Այդ մասից, եթե օրինակ մենք անենք այսպիսի selection և ցանկանանք որևէ մի մաս հանենք, ապա մենք ակտիվացնելով այս ռեժիմը կամ alt-ը կարող ենք նշել այդ մասը և մաքրենք այս selection-ը։ Շորտկատներն են shift և alt, որոնք ուրեմն մեզ փոխում են add և subtract հնարավորությունը։ Իսկ վերջինը intersect-ն է, այսինքն եթե մենք օրինակ կատարում ենք այսպիսի selection եղած selection-ի վրա, ապա մենք կստանանք միայն այն մակերեսը, որտեղ հատվում են այդ երկու մեր selection-ները։ Տեսնենք, թե ինչպես է աշխատում մյուս գործիքը, Polygon Lasso. Polygon Lasso Tool-ը մեզ հնարավորություն է տալիս ստեղծել և աշխատել ուղիղ գծերով, եթե օրինակ մենք ուզում ենք ընտրենք այս զարդը և աշխատենք նրա հետ, ապա Polygon Selection Tool-ը ստեղծում է մեզ ուղիղ գծեր, ընդ որում, եթե մենք սեղմում ենք Shift, ապա նա փոփոխվում է 45-45 աստիճաններով, ինչպես դուք հիմա տեսնում եք, և դա հարմար է օրինակ այս օբյեկտը ընտրելու համար, որպեսզի մենք ստեղծենք ուղիղ գծեր։ Եթե մենք այստեղ սեղմում ենք Alt, ապա մեր գործիքը վեր է ածվում Lasso Tool-ի, և մենք կարող ենք աշխատել այդ Lasso Tool-ով։ Այժմ, եթե մենք այստեղ տանք Delete, այստեղից մենք նաև կարող ենք շարունակել, Polygon Lasso Tool-ի հատկությունները նույն են, ինչ որ Lasso Tool-ի համար, և այն կարող է ստեղծել նաև ֆեդերներ, որը մենք ձեր հետ ասացինք, օրինակ եթե մենք անենք 10 պիքսել ֆեդերը, և օրինակ փորձենք ընտրենք այս մեր օբյեկտը աշխատելով Lasso Tool-ի հետ, Polygon Lasso Tool-ով, մենք վերջում, եթե օրինակ մենք հիմա հասնում ենք վերջում, դուք տեսնում եք, որ Lasso գործիքի կողքը հայտնվում է մի շրջան, որը ասում է մենք արդեն գտնվում ենք այդ կետում,
որ կարող ենք փակել։ Դուք հիմա տեսնում եք, որ այս եզրագծերը ստացել են կորություն, որը հետևանք է Ֆեդերին։ Եվ եթե օրինակ մենք հիմա տանք delete, ապա դուք կտեսնեք, որ նրա եզրերը ունեն թափանցիկություն 10 պիքսել հեռավորությունից եզրագծերում։ Երրորդ գործիքը Magnetic Lasso Tool-ը ունի կարգավորումներ Polygon Lasso Tool-ի եւ Lasso Tool-ի նման, որը հնարավորություն է տալիս ստեղծել նոր selection-ներ, ավելացնել որևէ selection եղած selection-ից, հանել որևէ մաս այդ selection-ից եւ ստանալ նրանց հատույտները, ինչպես նաեւ ունի Fader հատկությունը, որը ինչպես մենք տեսանք, դա համապատասխան փոփոխում է թափանցիկությունը այդ ընտրվածքի եզրերին, NTLS-ը տալիս է մեզ ճշտորեն աշխատել պիքսելների հետ, եւ բացի դրանից նա ունի 3 կարգավորում՝ Width, հեռավորություն, Contrast եւ Frequency։ Այս 3-ը հասկանալու համար եկեք այժմ ընտրենք Magnetic Tool-ը եւ փորձենք այժմ այս գործիքով ընտրենք այս մեր զարդանախշը։ Ինչպես դուք հիմա տեսնում եք, նա ճշտորեն չի կարողանում ընտրել, եւ կետերի քանակը, որ դրվում է այս ընտրվածքի ժամանակ, փոքր է, քանի որ կետերի հաճախականությունը option bar-ի վրա, եթե մենք հիմա նայենք, դրված էր 5։ Այժմ եկեք այն փոխենք, սարքենք 50 եւ փոփոխենք լայնությունը, որը հնարավորություն է տալիս այս եզրագծին կողքի պիքսելները գույնային ընտրել 15 պիքսել հեռավորության վրա, քանի որ Photoshop-ը աշխատելով այս Magnetic Selection Tool-ով իր մեջ ունի ծրագրված ալգորիթմ, որը հնարավորություն է տալիս տարբերել այդ տարբեր գույների պիքսելները 15 պիքսել հեռավորության վրա։ Եվ կոնտրաստը, եթե մենք ունենք կոնտրաստով նկարներ, ապա մենք պետք է օգտագործենք բարձր կոնտրաստներ։ Եթե մենք ունենք ոչ կոնտրաստ նկարներ, որտեղ գույների անցումները բավականին լողոզված են, ապա մենք օգտագործում ենք ավելի քիչ կոնտրաստ։ Այժմ այս կարգավորումներով եկեք նորից փորձենք ընտրենք այս մեր զարդը։ Հիմա եթե դուք շատ դիր նայեք, ապա կարող եք տեսնել, ինչքան ավելի շատ կետեր Photoshop-ը կառաջացնի այս զարդը ընտրելուց։ Ընդ որում, ամեն մի սխալ կետ, եթե մենք դնում ենք, մենք կարող ենք սեղմել delete-ը և դրանից հետո շարունակենք նրա հետ աշխատանք։ Այստեղ կան shortcut-եր, փակագծեր, որոնք հնարավորություն են տալիս փոփոխել VD արժեքը 1-1 միավոր։ Հիմա եթե դուք նայեք, ապա վերևում փոխվում է նրա արժեքը, որը թույլ է տալիս մեր կարգավորել մեր գործիքի դրված VD արժեքը աշխատանքի ընթացքում։ Այժմ գնալով մինչև վերջ, մենք կհասնենք այն մասին, որը նշվում է շրջանով մեր մաուսի կողքը, որը ասում է, որ մենք հասել ենք վերջին կետին, և Magnetic Lasso Tool-ով հնարավոր է ընտրել մի շարք selection-ներ, որը դժվար է ընտրել ինչպես Lasso Tool-ով կամ Polygon Tool-ով։